Երկի ճանդրեն այս շրջանում ապակին մամփուլում է։ Երկիչը բարդ վիրահատության ենթարկվել։ Անդրեսոս Սանսերի իրեջում լուսանկարեր ապարակել ձեռնափայտով, որինգից կատարել է հետևյալ գրառումը. Կյանքի դժվարությունները հաղթահարելու համար են, ժպիտը պարտադիր է։ Հիշեցնենք, որ Անդրեն իր միկրոբլոգում հայտնել էր, որ Հայաստանի և Ամերիկայի Միացյալ Նահանգների բժիշկների օգնությամբ սկսել է առաջին քայլերն անել, բայց առջևում տևական վերականգնողական աշխատանքների փուլն է։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։Մոնտաժ Բյութի սրահ։ Իվոլվ նորագույն տեխնոլոգիան հատուկ ռադիոալիքներով խթանում է թևերի, որովայնի գոտկատեղի, հետույքի, ազդրերի և ոտքերի մկանների տեղային զարգացումը, ճարպային շերտի չեզոքացումը և մաշկի էլաստիկության վերականգնումը։ Արդյունքն ակնհայտ է ու տեսանելի։ Խորհրդատվությունն անվճար է։